Վաղարշապատում ավագանու ընտրությունների նախընտրական քարոզարշավը շարունակվում է։ Ընտրություններում հայտ ներկայացրած քաղաքական 8 ուժ պայքարի մեջ է նոյեմբերի 16-ին հաղթանակ գրանցելու համար։ Հաղթանակի մեծ ակնկալիքով է Հաղթանակ դաշինքը մասնակցում ընտրություններին։ Եկել է մեր ժամանակը դիմավորելու նոր։ Մեր լավատեսությունը, որ մենք միշտ հայտարարում ենք, որ մենք գնում ենք բացարձակ հաղթանակի, դա հենց վաղարշապատցին է մեզ հանդիպումների ժամանակ, մեզ այսպես ասած ասել, որ պետքա լավ լինի ամեն ինչ։ Հաղթանակ կուսակցությունների դաշինքը կազմված է Առաջ եւ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցություններից։ Ցուցակը գլխավորում է Սևակ Խաչատրյանը։ Վաղարշապատ համայնքի ղեկավարի թեկնածուն վստահեցնում է, իրենք լավ գիտեն բնակիչների խնդիրների մասին, մինչ քարոզարշավն են ուսումնասիրել դրանք։ Միայն խնդիր, պրոբլեմ չենք մենք լուծելու, մենք զուգահեռ նաև զարգացման ծրագրեր ենք առաջարկելու, որ չստացվի, որ մոտակա 5 տարիները համայնքապետարանը միայն խնդիր, պրոբլեմ լուծող է, այլ զարգացման տարբեր ոլորտների՝ սոցիալական, կրթական, մշակութային, երիտասարդական, մարզական, այդ ամենը մեր ծրագրում կա։ Չարենց թաղամասում Հաղթանակ դաշինքի ներկայացուցիչներին մեծ սիրով ու ջերմությամբ են ընդունում։ Ես Սևակն եմ, եկել եմ ձեզ հետ ծանոթանալու, ձեր հետ շփվելու։ Ընտրողների հետ հանդիպման ընթացքում Հաղթանակ դաշինքի թեկնածուն ներկայացնում է իրենց նախընտրական ծրագրի հիմնական ուղղությունները, ընդգծելով համայնքի զարգացման, երիտասարդների զբաղվածության և ենթակառուցվածքների բարելավման առաջնահերթությունները։ Հիմնական խնդիրները, են գլոբալ խնդիրները, կարծես թե նույնն են բոլոր, մի փոքր, նու, առանձնացնենք գյուղականը, որը սպეციფიկ խնդիրներ են, գյուղական համայնքները Խոյ համայնքի, իսկ Էջմիածին քաղաքում գրեթե գլոբալ խնդիրները նույնն են։ Հիմնական պրոբլեմները ծայրամասային թաղամասերում են եւ պատահական չի, որ մենք քարոզարշավը սկսել ենք հենց ծայրամասերից, որովհետեւ միշտ ուշադրության կենտրոնում եղել է կենտրոնական հատվածը քաղաքի, ծայրամասերը եղել են բարձի թողի վիճակ, անբարեկարգ, լուսավորություն չի եղել, կոյուղատարերի խայտառակ պրոբլեմներ։ Դրա համար ծայրամասերից փորձում ենք ժողովրդի հետ շփվելով, չնայած նրան, որ ժողովրդի հետ մենք հիմա շփվում ենք, հետաքրքիրը որն է, որ հասկանում ենք, որ մենք իրենք ինչ խնդիր բարձրացնում են, մենք մեր ծրագրում 99% ունենք արդեն։ Քաղաքացիների հետ անմիջական զրույցները Սևակ Խաչատրյանը շարունակում է նաև նարդու սեղանի շուրջ։ Ինչ անեմ, կրեմ մի հատ։ Ասֆալտ չունենք, փոսուդի կա, քանդված փոշի, կեղտերի մեջ ապրում ենք։ Այ ինչ է, որ մեկը ասեմ, ասա, ասեմ։ Աստված ձեր իղձին հասնի, ախպերս։ Շնորհակալություն։ Եկել է ժամանակը, Հաղթանակ դաշինքն առաջարկում է հաղթանակի ճանապարհն անցնել համար 1-ի հետ։ Մեր անունը հաղթանակ է, հայ։ Հասմիկ Ֆարհադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։